Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ձեզ հետ են Անի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարտում։ Ֆրանսիայի Սենատն այսօր քննարկելու է Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի գործողությունները դատապարտող միջկուսակցական բանաձևը, որը դատապարտում է Արցախի քաղաքական ղեկավարների ձերբակալությունը եւ կոչ անում անհապաղ ազատ արձակել նրանց։ Սենատը նաեւ Ադրբեջանին կոչ անում անհապաղ դուրս բերել իր ուժերը Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողով կառավարություն հարցոպատասխանի ժամանակ նշել է, թե ինչ պայմաններով է պատրաստ ճանապարհ տրամադրել Ադրբեջանին։ Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղարն էլ մանրամասները ներկայացրել հանրության շրջանում քնապումների առիթ դարձած օղակաձև այգու 4-րդ հատվածի բարեկարգման աշխատանքների թենիսի կորտերի տեղափոխման վերաբերյալ։ Կստեղծվի նոր ճյուղային միություն։ Հայաստանի գործադուների հանրապետական միության 16 տարիների գործունեությունն ամփոփել է միության նախագահ Գագիկ Մակարյանը։ 2023 թվականին պատմության թանգարան այցելուների թիվը հատել է 78,000-ը։ Հայաստանի պատմության թանգարանի տնօրենը ևս ամփոփել է 23 թվականի գործունեությունը, տարին համարելով բավականին արդյունավետ եւ ակտիվ։ Յուքոմ ընկերության եւ Արևորդի ՀԿ-ի շնորհիվ Աղավնաձորի մանկապարտեզն այսուհետև կաշխատի ամբողջ տարի։ Յուքոմը շարունակում է աջակցել գյուղական բնակավայրերի ենթակառուցվածքների զարգացմանը։ Ֆրանսիայի չեմպիոն, ՊՍԺ-ի դեսպան, լեգենդար ֆուտբոլիստ Նիկոլա Անելկան Երևանում է։ Նա հայտնել է Հայաստանում միջազգային մակարդակի ֆուտբոլի ակադեմիա բացելու մտադրության մասին։ Հունվարի 18-ից 19-ը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը պաշտոնական այց կկատարի Խորվաթիա։ Այս ընթացքում նախատեսված են հանդիպումներ Խորվաթիայի արտաքին գործերի նախարարի գործադիր և օրենսդիր մարմինների բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ ԵՄ խորհուրդը հավանություն է տվել Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ընդլայնմանը, դիտորդների քանակը 138-ից կհասցվի 209-ի։ Այս մասին իր Թվիտերյան էջում հայտնել է առաքելության մամուլի ծառայությունը։ Ողջունում ենք Եվրամիության առաքելության ընդլայնման վերաբերյալ ԵՄ խորհրդի որոշումը։ Առաքելության հաստիկների ավելացումն ընդգծում է ԵՄ հանձնառությունը տարածաշրջանում խաղաղությանն ու անվտանգությանը, նշված է հաղորդագրության մեջ։ Ֆրանսիայի Սենատն այսօր 295 կողմ ձայներով ընդունեց Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի գործողությունները դատապարտող միջկուսակցական բանաձևը, որն ուղղված է Ադրբեջանի ռազմական ագրեսիան դատապարտելուն և Հայաստանի դեմ ագրեսիայի հետագա փորձերը և տարածքային ամբողջականությունը խախտելը կանխելուն։ Բանաձևը նաև կոչ անում պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Բանաձևը դատապարտում է Արցախի քաղաքական ղեկավարների ձերբակալությունը և կոչ անում անհապաղ ազատ արձակել նրանց։ Սենատը վերահաստատում է Հայաստանի տարածքային ամբողջականության անզերնմխելիությունը և Ադրբեջանին կոչ անում անհապաղ դուրս բերել իր ուժերը Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Վրաստանը պատրաստ է գործակցել իր հարևան երկրների հետ տարածաշրջանային հաղորդակցությունների դիվերսիֆիկացման և ամրապնդման ընդհանուր նպատակին հասնելու համար։ Այս մասին ընդգծել են Հայաստանում Վրաստանի դեսպանությունից, պատասխանելով հարցին, թե ինչպես է Վրաստանը վերաբերվում Հայաստանի կառավարության առաջարկած խաղաղության խաչմերուկ նախագծին։ Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հայկ Կոստանյանը լրագրողների հետ զրույցում մանրամասները ներկայացրել հանրության շրջանում քննարկումների առիթ դարձած օղակաձև այգու 4-րդ հատվածի բարեկարգման աշխատանքների թենիսի կորտերի տեղափոխման վերաբերյալ։ Նա հերքել է շրջանառվող այն տեսակետը, թե քաղաքապետարանի այս որոշումը կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Ինչու հարց չի առաջանում, ինչու եք միայն թենիսի կորտերին տարածք տրամադրում, իսկ պայմանական տաշիր պիցասննդի կետի համար տարածք չեք տրամադրում։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասաց Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հայկ Կոստանյանը, հիշեցնելով, որ քաղաքապետարան առաջարկում է տրամադրել այլ տարածք օղակաձև զբոսայգու 4-րդ հատվածում։ Ինչու եմ ես դա հատուկ շեշտում, էլի թենիսի կորտերին տրամադրվում է տարածք այն տրամաբանությամբ, որ Երևանի քաղաքապետարանը, ինչպես թենիսի եւ մնացած բոլոր սպորտաձևերին, առանձնահատուկ ուշադրություն է ներկայացնում ցուցաբերում, ինչով պայմանավորված է նաև վերջի տարիներին բոլոր այն սպորտ դպրոցներում իրականացվող թե վերանորոգման աշխատանքները, թե վերակառուցման։ Կոստանյանի խոսքով անընդհատ խոսում են թենիսի կորտերից, բայց պետք չէ մոռանալ, որ օղակաձև զբոսայգում գործունեություն են ծավալում նաև այլ տնտեսվարողներ։ Կոստանյանը նաև նշեց, որ տարածքի հետ կապված դեռ վերջնական որոշում չկա, պետք է այն նախ հանրային գերակշռ ճանաչվի։ Քաղաքապետարանը իր առաջ որևիցե խնդիր չունի X կամ Y տնտեսվարողի հանդեպ առանձնահատուկ մոտեցում թույլ տալու, էլի։ Դրա համար եթե ինչ-որ մի փուլից կհայտնվեն ծրագրեր, որոնք որ կլինեն նմանատիպ սոցիալական
տաղադրիչ ունեցող ծրագրեր, միանշանակ կարելի է հստակ ֆիքսել, որ այդ բոլոր ծրագրերը հնարավոր է լինելու կյանքի կոչել անկախ տնտեսվարողի ով լինելուց։ Դիտարկմանը թե կոռուպցիոն ռիսկ չեն տեսնում որոգակաձև զբոսայգու 4-րդ հատվածում կառուցապատում իրականացնելու համար, քաղաքապետարան դիմաց Green Rock Management ընկերությունը պատկանում է Evoca Bank-ի բաժնետիրոջը, որն ամիսներ առաջ Երևանին 254 միլիոն դրամ է նվիրաբերել։ Կոստանյանն այս առնչությամբ ասաց. Green Rock ընկերությունը, եթե չեմ սխալվում, մոտ 4.8 միլիոն դոլար ներդրումը 4.8 միլիոն դոլարի ներդրումը իրականացնելու։ Արի մի հետաբան հասկանանք էլի, ցենց բոլորով միասին, այդտեղ որտեղ է կոռուպցիան։ Այսինքն մարդը վարձակալությամբ է վերցնելու, այդ էլ շեշտեմ էլ, ինչպես ներկայիս բոլոր տնտեսվարողները։ Ըստ Կոստանյանի, եթե ծրագիրը հաստատվի, առավելագույնը 2 սրճարան է կառուցվելու։ Այն բոլոր գործարարները, կազմակերպությունները, միջազգային կազմակերպությունները, ովքեր ցանկանում են Երևան համայնքում շեշտեմ կանաչ գոտիներում, մարզադպրոցներում եւ այն բոլոր վայրերում, որը որ հանրային հետաքրություն եւ հանրային պահանջ է ներկայացնում, կարող են գալ եւ իրենց հանրային ներդրումային ծրագրերը ներկայացնել։ Հիշեցնենք, Կոստանյանը հայտնել էր, որ Օղակաձև այգու 4-րդ հատվածի Սայատնովա փողոցից մինչև Նալբանդյան փողոցն ընկած տարածքը ամբողջությամբ կվերակառուցվի եւ կբարեկարգվի։ Նշված հատվածում գործող բոլոր սրճարանները, նաեւ մյուս շինությունները կքանդվեն։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանի գործատուների հանրապետական միության 16 տարիների գործունեությունն ամփոփել է միության նախագահ Գագիկ Մակարյանը։ Նախագահը տեղեկացրել է, որ կառույցը ստեղծում է ճյուղային միություն, որը միավորում է 21 ոլորտային միություններ եւ բիզնես ասոցիացիաներ։ Հայաստանի գործատուների հանրապետական միության առաքելությունն է նպաստել բիզնես միջավայրի, գործատուների շահերի պաշտպանության ու տնտեսական աճի ցուցանիշների բարելավմանը։ 16-ամյա գործունեության ընթացքում կազմակերպության առաջնահերթությունն է եղել տարբեր թիրախային խմբերի զբաղվածության ապահովումը։ Որպես գործատուների միության, մեզ մոտ շատ ակնհայտորեն արտահայտված են եւ սոցիալական ոլորտին առնչվող խնդիրները, այդ թվում այս զբաղվածության, տրաֆիկինգի եւ հարկադրի աշխատանքի դեմ պայքար, տեսեք գրված աշխատանքային միգրացիայի կրճատում, զբաղվածության խթանում եւ խոցելի խմբերի աշխատաշուկայում ինտեգրում, աշխատանքային իրավունքի խթանում, աշխատաշուկայում կանանց եւ տղամարդկանց հավասար վարձատրության եւ հավասար մասնակցության խթանում։ Գործատուների միության նախագահն անդրադառնալով թիրախային խմբերի խնդիրներին նկատեց, որ Հայաստանը բավականին խոցելի է, քանի որ զբաղվածություն չունենալու պատճառով երիտասարդները լքում են երկիրը, իսկ դա հանգեցնում է մեծահասակների քանակի ավելացմանը, հետևաբար ժողովրդագրական ճգնաժամի։ Երիտասարդների համար մենք կրթություն աշխատաշուկա կապն ենք անդադ խթանում եւ նաեւ բուհերին հաճախ տրամադրում ենք թեմաներ, ինչ թեմաներով երիտասարդները պաշտպանեն իրենց բակալավրիատուրան կամ մագիստրոսները կամ PhD-ները, որ շուկայում ինտեգրվեն։ Մենք կրթական չափորոշիչներ ենք մշակում կրթական կրթության նախարարության հետ։ Հաշմանդամների համար մենք խարոշչություն ենք տանում եւ օրենք ենք ընդունել ժամանակին, որ հաշմանդամները ինչ տոկոսային հարաբերությամբ թե աշխատեն մասնավոր ընկերություններում։ Հաջորդը կան աշխատանքի վրա հիմնված ուսուցման կատեգորիաները, որ ուսուցանենք։ Կանանց համար մենք հատկապես կանանց ձեռնարկատիրությունն ենք խթանում, աշխատանքային օրենսգրքով փորձում ենք վերել հավասար վարձատրության ռեժիմների։ Գագիկ Մակարյանը տեղեկացրեց, որ Հայաստանում առաջին անգամ հիմնադրվում է ճյուղային միությունը, որը ներառում է 3 կարևոր ուղղություններ. Ընդհանուր տնտեսության մեջ նորարարություն եւ հատկապես արդյունաբերության եւ մեքենաշինության։ Երկրորդը կանաչ էկոնոմիկա, որը որ նույնպես բացակայում է, եւ թվայնացում։ Գագիկ Մակարյանը տեղեկացրեց, որ միությունը կնպաստի նաև Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Պետության համար առաջինը կստեղծի արտանման նոր հնարավորություններ, ապրանքների դիվերսիֆիկացիան, եթե կոչ տված կլեն ապրանքները բարձր ինժեներական լուծումներով, ուրեմն դա արդեն նոր դիվերսիֆիկացիա է։ Երկրորդը ընդհանուր տնտեսական ակտիվության բարձրացումը եւ ընդհանուր արտադրողականության բարձրացումը։ Հաջորդը, Հայաստանը ունենալով բարդ լոգիստիկ իրավիճակ տրանսպորտային, անընդհատ հումքեր, հումք, նյութեր կրելով դժվարություններ է միշտ ունենում, որպեսզի իր տնտեսությունը ապահովի համապատասխան հումքով կամ իր ժողովրդին ապահովի մթերքով։ Եթե մենք անցնենք նաև մաքրման տեխնոլոգիաները, այսինքն վերամշակենք մեր թափոնները, մեր աղբը, այդ թվում կենցաղային աղբը եւ այլն, մենք հումքի հնարավորություն ենք ստեղծում, մենք արտադրում ենք հումք։
Գործատուների միության փոխնախագահ Սուրեն Չիբուխյանն էլ ներկայացնելով ճյուղային միության ծրագիրը տեղեկացրեց, որ այն միտված է ոչ միայն միության անդամների կարողությունները զարգացնելուն, այլև Հայաստանում տնտեսության զարգացումն ու հասարակության բարեկեցությունը ապահովելուն։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ նշել է, թե ինչ պայմաններով է պատրաստ ճանապարհ տրամադրել Ադրբեջանին։ Վարչապետին ոչ կոռեկտ ձևակերպմամբ հարց է ուղղել Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի որդին, որից հետո Նիսերի դահլիճում իրավիճակը լարվել է։ Անկախության գոյության ամբողջ ընթացքում մեկ բան չենք նկատել, որ Հայաստանի ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը չենք ֆիքսել, լղոզել ենք, ինչը ֆունդամենտալ խնդիր է։ Այս մասին ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ժամանակ հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պատասխանելով ընդդիմադիր Հայաստան խմբակցության падգամավոր Արթուր Խաչատրյանի այն հարցին, թե ինչ լուծում է առաջարկում Հայաստանի ղեկավարը ստեղծված նոր իրավիճակում, երբ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը սպարդալիքներ է հնչեցնում, պահանջելով բացել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Ես էլ եմ ասում, հարցին պետք է ճիշտ դիտանկյունից նայել։ Այսինքն այն ինչ որ դուք ասում եք, բոլոր գործողությունները ուղղված են եւ շարունակում են ուղղված լինել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության հաստատմանը եւ պաշտպանությանը, որովհետեւ ես կարող եմ նաեւ ձեզ ասել, որ ընդհանրապես անվտանգային այս ընդհանուր մարտահրավերների մեջ, որն է մեր ռազմավարական ընկալումը, մեր ռազմավարական ընկալումը հետեւյալն է, որ մեր բոլոր դիրքորոշումները եւ ձևակերպումները պետք է հենվեն լեգիտիմության վրա, այսինքն պետք է լինեն բացառիկ լեգիտիմ։ Փաշինյանը ավելացրեց. Ինչ վերաբերում է պաշտոնական Բաքվից հնչող հայտարարություններին, ես դրանց հրապարակային արձագանքել եմ, բայց չեմ զլանա նաև ձեր հարցինի պատասխան կոնկրետ ասել. Խաղաղության խաշմերուկը ըստ էության ներառում է ձեր հարցի պատասխանը։ Վարչապետը նաև նշեց, թե ինչ պայմաններով է Հայաստանը պատրաստ ճանապարհ տրամադրել Ադրբեջանին։ Մեր հարցադրումներին ի պատասխան Ադրբեջանը երկու հակադարձում է անում, առաջին հակադարձումը հետևյալն է, որ եթե Հայաստանի Հանրապետությունը պատրաստ չի ճանապարհները բացել, ուրեմն Ադրբեջանը կօգտվի Իրանի տարածքով անցումից, եւ երկրորդ հարցադրումն այն է, որ ինչու պետք է Ադրբեջանի հիմնական մասից դեպի Նախճեվան անցման ժամանակ, որը 47 կիլոմետր է, նկատի է առնվում Հայաստանի հարավ, օրինակ եթե երթուղին այդպիսով անցնի, տեղի ունենան ինչ-որ ստուգման գործընթացներ եւ այդպես շարունակ։ Մենք այս հարցին երկու արձագանքին պատասխանում ենք նույն կերպ. Ինչ պայմաններով Իրանի Իսլամական Հանրապետությունը տալիս է այդ անցումը, նույն պայմաններով Հայաստանի Հանրապետությունը նույնպես պատրաստ է տալ։ Փաշինյանը շեշտեց. Հայաստանի տարածքով անցումը Ադրբեջանի հիմնական մասից դեպի Նախիջևան 47 կիլոմետր է, Իրանի տարածքով էլ 49 կիլոմետր։ Եթե ճանապարհը հսկելու գործառույթները ընդունել են 49 կիլոմետրի համար, բնականաբար չեն կարող ընդունելի չլինել 47 կիլոմետրի համար։ Լռություն։ Լռություն դալիչում։ Պարոն Ալեքսանյան, լռություն դալիչում։ Լռություն դալիչում։ Ազգային ժողովի դահլիճում իրավիճակը լարվեց, երբ Ալիևի ռազմատենչ հայտարարություններին անդրադառնալով Հայաստան խմբակցության падգամավոր Լևոն Քոչարյանը ոչ պատշաճ ձևակերպմամբ հարց ուղղեց Փաշինյանին։ Լսեցինք նաև ձեր խեղճուկրակ պատասխանը։ Ինչու եք այդքան վախեցած։ Արձանագրել բառը շատ եք սիրում։ Արձանագրում եք, որ բոլոր առաջարկները Ալիևը մերժում է։ Հիմա էլ նոր բան եք առաջարկում՝ սպառազինությունների փոխադարձ վերահսկում։ Անկեղծ ասեք, միամիտ եք, թե ուրիշ բան։ Ալիևը թույլ է տալու քեզ վերահսկել Ադրբեջանի սպառազինությունը, թե սա էլ է միակողմանի զիջում լինելու։ Չեք տեսնում, որ կեղծ խաղաղությունը զախողման օրակ։ Դալիճում լրացում։ Չեք տեսնում, որ կեղծ խաղաղությունը զախողված օրակարգ է։ Ինքդ էլ ես զախողված։ Գործադիրի ղեկավարը Հայաստանի երկրորդ նախագահի որդուն խորհուրդ տվեց հաջորդ անգամ հարցը հանգավորել, որպեսզի 4-րդ դասարանի պատշաճ ոտանավոր դառնա, ինչը ըստ Փաշինյանի միգուցե դիտումներ ապահովի եւ հետաքրքրություն առաջացնի։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դուք դպրոցական հանդեսում չեք եւ ազգային ժողովում պետք է կարողանալ պատշաճ պահել, հակառակ դեպքում
կարծում եմ առիթներ կունենաք վերհիշելու, թե որտեղ եք գտնվում։ Սա ես ձեզ հորդորում եմ և հույս ունեմ այս հորդորը կրկնելու առիթ չեք տա։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն էլ արձագանքելով քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Շիրակ Թորոսյանի այն դիտարկմանը, թե հունվարի 16-ին ԱԺ-ի ընդունած զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենսդրական փաթեթում բաց կա, նշեց, որ իր նախնական դիրքորոշումը բացասական է։ Պապիկյանը մասնավորապես նշեց, կա մի խումբ, որոնք ոչ թե 18 տարեկանից հետո են ընդունում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, այլ անչափահաս տարիքում, տարբեր հանգամանքներում, պահպանելով իրենց սկզբնական երկրի քաղաքացիությունը։ Նրանք ապրել, սովորել, ծառայել են այլ երկրի զինված ուժերում, բայց երբ 18 տարին լրացել է, մեխանիկորեն Հայաստանի Հանրապետությունում հայտնվել են քրեական հետապնդման մեջ։ Այդ մարդիկ կամ պետք է միատել Հայաստանում ծառայեն, կամ պետք է հետապնդվեն, կամ մուտք չգործեն Հայաստանի Հանրապետություն։ Պաշտպանության նախարարը հորդորեց այս հարցին լուծում տալ։ Նարեկ Արոշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Հայաստանի պատմության թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյանն ամփոփել է 2023 թվականի գործունեությունը տարին համարելով բավականին արդյունավետ եւ ակտիվ։ Թանգարանն ունեցել է 30-ից ավելի ցուցադրություն, անցկացրել միջազգային դիտաժողովներ եւ իրականացրել տարաբնույթ մշակութային միջոցառումներ։ 2023 թվականը Հայաստանի պատմության թանգարանի համար եղել է բավականին հագեցած, արդյունավետ եւ ակտիվ տարի։ Ամփոփելով նախորդ տարվա գործունեությունը, այս մասին հայտնեց Հայաստանի պատմության թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյանը։ Տարվա ընթացքում կազմակերպել են 30 տարբեր ձևաչափերով ցուցադրություններ, ինչպես թանգարանում, այնպես էլ այլ կազմակերպություններում, առցանց, ինչպես թանգարանի հավաքածուներով, այնպես էլ այլ ինստիտուտների հավաքածուների հետ համադրված ու համագործակցությամբ։ Անցած տարվա ընթացքում թանգարանի տարածքում կազմակերպվել են 11 մեծածավալ մշտական և ժամանակավոր ցուցադրություններ, 7 փոքրածավալ ժամանակավոր ցուցահանդեսներ։ Թանգարանից դուրս Երևանում և արտերկրում կազմակերպվել են 7 մեծածավալ և փոքրածավալ փառատոնային ցուցադրություններ։ Նշված և այլ ցուցահանդեսների ընթացքում թանգարանի հավաքածուից ներկայացվել է 4000-ից ավելի նմուշ։ Իսկ այլ կազմակերպություններից փոխարման տարբերակով 520-ից ավելի ցուցանմուշ։ Պատմության թանգարանը 2023 թվականին տարբեր կազմակերպությունների հետ գործակցության նպատակով կնքել է 12 փոխմբռման հուշագրեր։ Թանգարանն այս տարի նաև 2 մասնաճյուղ է բացել։ Նիկողայաս Ադոնցի անվան Սիսիանի պատմության թանգարանը և Հրազդանի երկրագիտական թանգարանը, որ անվանակոչվել է Կոտայքի երկրագիտական թանգարան։ 2023 թվականին թանգարան այցելությունների թիվն անցել է 78,000-ից։ Դավիթ Պողոսյանը նշեց, այս ցուցանիշը փաստում է թանգարանի ակտիվ գործունեությունը։ 2023 թվականին համալրվել է նաև թանգարանի հավաքածուն, ձեռք է բերվել 2700 ցուցանմուշ։ Թանգարանում գրանցված հավաքածուների թիվը հատել է 400,000-ը։ Ցուցանմուշների գերակշռող մասը հնագիտական հավաքածուներ են, սակայն դրանց ցանկում կան նաև դրամագիտական, ազգագրական, նոր և նորագույն շրջանի պատմության հավաքածուներ։ Այս հավաքածունները նաև շատեր առաջին անգամ ներկայացվել են արդեն թանգարանի մշտական հավաքածուում։ Հատկապես այնպիսի հայտնի հնագիտական հուշարձաններ, ինչպիսին են Կառնուտը, Ոսկեբլուրը, Լճաշեն, այդ շրջանի այդ հնագիտական հուշարձաններից մեծածավալ մենք հավաքածուներ ենք հենց ստացել։ Չնայած նրան, որ թանգարանի ցուցանմուշների թիվն ավելանում է, հավաքածուները համալրվում են, այնուամենայնիվ դրանց պահպանության հետ կապված դժվարություններ կան։ Դավիթ Պողոսյանը նշեց, որ պահպանության համար շատ կարևոր է լայնարձակ անհրաժեշտ ծարգավորումներով, վերականգնման լաբորատորիաներով հագեցած թանգարանային շենք ունենալը և այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ Լուրեր։ Յուքոմ ընկերության և Արևորդի հասարակական կազմակերպության շնորհիվ Աղավնաձորի մանկապարտեզը այսուհետ կաշխատի ամբողջ տարի։ Բնակավայրի նախակրթարանի տանիքին տեղադրվել է արևային կայան, որի արտադրած էլեկտրականության շնորհիվ շենքը ցուրտ ամիսներին ևս կջեռուցվի։ Յուքոմը և Արևորդի ՀԿ-ն աջակցում են գյուղական բնակավայրերի ենթակառուցվածքների զարգացմանը։
Յուքոմ ընկերության եւ Արևորթի հասարակական կազմակերպության գործակցությունը շարունակվում է Շահառու համայնքներում։ Վայոց ձորի Աղավնաձորի բնակավայրի նախադպրոցական կրթօջախի տանիքին տեղադրվել է 10.3 կիլովատ դրվածքային հզորությամբ արևային կայան, որի արտադրած էլեկտրականության շնորհիվ շենքը ցուրտամիսներին կջեռուցվի եւ հնարավորություն կունենա ընդունել բնակավայրի փոխրիկներին։ Արևային կայանի տեղադրումն իրականություն է դարձել Յուքոմ ընկերության եւ Արևորթի հասարակական կազմակերպության գործակցությունը։ Մենք աջակցում ենք ու դեղատրում ենք այնպիսի համակարգ, որ օգտագործի արևային ջարակայքները եւ ստեղծի այլ ընդրանքային էլեկտրոէներգիա, որի միջոցով ջերուցվում է մի միջավայր, այս դեպքում Մանկաբարտեզը։ Կարևոր նպատակներից մեկն այն է, որ օգնենք համայնքին խնայել իրենց բյուջեն եւ որ օգտագործում են այսպիսի էխո համակարգ, այդ խնայած միջոցներով իրենք կարողանում են հոգալ այլ ուրիշ խնդիրների ծախսերը։ Շահառու համայնքի ենթակառուցվածքների զարգացման ուղված այս ծրագիրը մեկնարկել է 2023 թվականի օգոստոսին Յուքոմ ընկերության եւ Արևորթի բնության եւ մշակույթի պահպանման հասարակական կազմակերպության միջև կնքված գործակցության հուշագրի շրջանակներում։ Ըստ հուշագրի, աջակցությունն ի սկզբանե նախատեսված է եղել այլ միջոցառումների համար, սակայն արցախցիների բռնի տեղահանման եւ Հայաստանի տարբեր բնակավայրերում բնակեցման պատճառով այդ աջակցությունը նպատակաուղվել է համայնքների ենթակառուցվածքների զարգացմանը։ Յուքոմի հետ մեր համագործակցությունը կլինի կարծում երկարաժամկետ եւ արդեն իսկ նախագծում ենք հետագա մեր ծրագրերը եւ դրանք ոչ միայն կլինեն համայնքային ենթակառուցվածքային զարգացման ծրագրեր, այլ նաեւ բնապահպանական կրթական ծրագրեր, տեղեկատվածության բարձրացման ծրագրեր։ Բնակավայրի մանկապարտեզը ջերուսման չլինելու պատճառով ծմրան ամիսներին ընդհատում էր աշխատանք։ Հիմա արդեն մենք ոչ թե հույսեր, այլ իրավ համոզված ենք, որ Յուքոմ ընկերության եւ Արևորթի ՀԿ-ի կողմից տեղադրված արևային պանելները էկոէներգիան, որ մենք տեսնանք, մենք արդեն կարող ենք շուրջ օրը աշխատեցնել մեր մանկապարտեզը, այսինքն ջերուսման հարցը կլուծվի դրանով։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Կարճատև գովազդային դադարից հետո կշարունակենք թողարկումը։ Շարունակում ենք թողարկումը, միջազգային նորությունները առաջարկում ենք դիտել տեսաշարով։ <Sess->
Israel nu Hamas Qatari u Fransiyai mishnortutyan hamazaynutyan en yekel Gazayi hatvats humanitar oknutyan u degoraykhi matakararman hartsum. Ait masin hagortum en Qatari artgorts nakhararutyunits. Hamazaynutyuny yenthadrum e Gazayi hatvatsi bnakichnerin ojandakutyan tramadrum gerinerin degoraykhi pokhantsman dimats. Irani Islamakan Hegapohakanneri Korpus arachin ankam hrtirayin harvats e hastsrel Pakistanum gortsogh ahabekchakan khmbavormanan. Ըst Pakistani Iranakan kogmi harvatsnerits 2 yerekha e zohvel evs 3-ը viravorvel. Irane Pakistanum 2 baza e tirakhavorel, voronk kapvats en Jaysh al-Adl ahabekchakan khmbavorman het. Pakistane hetkel e Irani gortsogutyunere vorakelov anorinakan, vor karogh e hangetsnel lurch hetevankneri. Pakistane 3-rd yerkirn e Irakits ev Siriayits heto, vor verchin mi khani orva entatskum yentharkvum e Irani harts հակումներին Yemeni aperi mod Maltai droshi nerko navarkogh Bernatar nave hartsakman yentharkel arevmtyan zlmnere grumen vor vnasa chinchin e yegel. Hunvari 15-in el amerikan arevtrayin naver tirakhum haytnvel. Karmir tsovum larvatsutyuna pahpanvum e Ansar Allah sharjuma haytararel e vor oreres Yemeni taratskin AMN-i yev Mets Britaniayi harvatsnerin i patasxan Huthinere sharunakelu en hartsakvel Karmir tsovov antsnogh naveri vra yev kank chen arnelu minchev Israel-e chdatharetsni paghesnitsineri dem paterazmn. Reuters-i tvyalov arevtrayin naveri vra Հութիների հարձակումները լրջորեն խաթարել են միջազգային առևտուրը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ՌԴ սուբյեկտների համայնքների ղեկավարների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է, որ Ուկրաինայի հակահարձակումն ամբողջովին ձախողվել է։ Պուտինի խոսքով Ուկրաինայի զինված ուժերը Ռուսաստանի քաղաքացիական օբյեկտներին հարվածներով փորձում են շեղել ուշադրությունը ռազմաճակատում լիակատար ձախողումից։ Նրա խոսքով այժմ նախաձեռնությունն ամբողջությամբ ռուսական ուժերի ձեռքում է, այդպես շարունակվելու դեպքում Ուկրաինայի պետականությունը կարող է անդառնալի հարված հասցվել։ ՌԴ նախագահի խոսքով արևմուտքում եւ Ուկրաինայում բոլորը հասկան նում են, որ Ռուսաստանը չի հրաժարվի իր գրաված տարածքներից։ Պուտինը նաև նշել է, որ եթե 1.5 տարի առաջ ձեռքբերված պայմանավորվածությունները կյանքի կոչվեին, ամեն ինչ կավարտվեր։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Դավոսի տնտեսական համաժողովում կայացած հանդիպման ժամանակ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիին հավաստիացրել է, որ Վաշինգտոնը մտադիր է շարունակել աջակցությունը Կիևին, չնայած ԱՄՆ կոնգրեսում Ուկրաինայի համար նոր ֆինանսավորման հաստատման հետ կապված տարաձայնություններին։ Իր հերթին Զելենսկի շնորհակալություն է հայտնել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի վարչակազմին աջակցությունը շարունակելու համար։ Զելենսկին շեշտել է, որ Վաշինգտոնի աջակցությունը Կիևին շատ կարևոր է և օգնում է դիմակայել Ռուսաստանի հարձակումներին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Դավոսի միջազգային տնտեսական համաժողովում արևմուտքին կոչ արել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի դեմ հանդես գալ միասնական ճակատով եւ ուժեղացնել աջակցությունը Կիևին, որ Ռուսաստանը չկարողանա հաղթել պատերազմում։ Նա ասել է, որ կտրականապես դեմ է հակամարտությունը ներկայիս գծով սառեցնելուն։ Պուտինը գիշատի չէ, որը չի բավարարվում սառեցված արտադրանքով, ասել է Ուկրաինայի նախագահը։ Ֆրանսիայի չեմպիոն Փարիս Սեն-Ժերմենի դեսպան լեգենդար ֆուտբոլիստ Նիկոլյա Անելկան Երևանում է։ Նա այցելել է Խորեն Հովանիսյանի անվան ակադեմիա։ 2000 թվականի Եվրոպայի չեմպիոնը լրագրողներ է զրույցում հայտնել է Հայաստանում միջազգային մակարդակի ֆուտբոլի ակադեմիա բացելու մտադրության մասին։ Եվրոպայի չեմպիոն, Չեմպիոնների լիգայի գավաթակիր, Անգլիայի եւ Իտալիայի չեմպիոն, ֆրանսիացի լեգենդար ֆուտբոլիստ Նիկոլյա Անելկան Երևանում է։ Ֆրանսիական ՊՍԺ-ի դեսպանը հունվարի 17-ին այցելեց Խորեն Հովանիսյանի անվան ֆուտբոլի ակադեմիա, շփվեց ակադեմիայի սաների հետ, հետևեց նրանց մարզմանը եւ իր ելույթում կարևոր խորհուրդներ տվեց նրանց։ Ինձ թվում է, այստեղ մարզվող բոլոր երեխաները ցանկանում են հայտնի ֆուտբոլիստներ դառնալ։ Երեխաներ, գիտեմ, որ երազում եք դրա մասին, բայց պետք է շատ աշխատեք եւ անցնեք բարդ ճանապարհ։ Հարկավոր է ճիշտ մտածելակերպ ունենալ եւ նպատակասլաց լինել։ Ամենակարևորն այն է, որ դուք հաճույք ստանաք ձեր կատարած աշխատանքից եւ վայելեք ֆուտբոլը։ Լավ ֆուտբոլիստ դառնալու համար սա միակ ճանապարհն է։ Անելկան նշեց, որ եթե փոքրիկները հետևեն իր խորհուրդներին, ապա կհասնեն իրենց նպատակին ֆուտբոլային ասպարեզում։ Ֆրանսիացին հույս հայտնեց, որ ապագայում այս ակադեմիայի սաների շատերին կտեսնի բարձրակարգ ակումբներում։ Լրագրողների հետ զրույցում էլ Անելկան հայտնեց, որ մտադիր է ֆուտբոլային ակադեմիա հիմնել Հայաստանում։ Գիտեմ, որ մեծ ֆուտբոլային ներուժ կա ձեր երկրում, բացի ակադեմիա բացելու մեր նպատակներից, նաև միտք ունենք տեքստիլ արտադրանքով էլ զբաղվել, որը կծառայի երեխաներին։ Այստեղ մեծ ֆուտբոլային հնարավորություններ են բացվում մեր առջև, վստահ եմ, որ լավ երեխաներ կան, սակայն պետք է աշխատենք նրանց հետ։ Ֆուտբոլիստ դառնալը նրանց մեծ երազանքն է եւ ինչու ոչ, մենք էլ կարող ենք տալ նրանց այդ հնարավորությունը։ Անգլիական Չելսի, Արսենալի, Մանչեսթեր Սիթի, Լիվերպուլի, ֆրանսիական ՊՍԺ-ի, Մադրիդի Ռեալի եւ Թուրինի Յուվենտուսի նախկին ֆուտբոլիստը հայ-ֆրանսիական առևտրարդյունաբերական պալատի հրավերով է ժամանել Հայաստան։ Անելկա մեր երկրում կլինի մինչև հունվարի 20-ը։ Նարեկ Արոշանյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։
Եվ թվարկումից անմիջապես հետո ազատ զրույցի տաղավարում Արթուր Կիրակոսյանը կզրուցի Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանի հետ։ Իսկ այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս ստեսություն։